Մերկովը հստակ չէ այդ, որովհետև երբ որ քաղաքականությունը ժողովրդի համար գործունեություն է, պաշտոն է, հետևաբար որ մենք պաշտոնան կլա, իր ուծումը ոչ ոք չհետաքրքրեր այլևս։ Անոր համար կթաղվի մեր մեջը որպես աշխարհական ինքը, այսինքն աշխարհական վիճակին կթարցվի բանը, այսինքն կարգալուծության հրամանը այդպես կտրվի և իր աշխարհիկ անունով կհիշվի, այսինքն այդ գրնա հաղորդություն ստանալ, գրնա անուն ստանալ, գրնա սաներ, նաներ, բայց իր աշխարհիկ անունով, այսինքն այդ ասել է, որ իր վրայեն այդ կարգը առնվեցավ։ Հիմա ուծումը առնել կարելի չէ, բայց կարգը կառնես, այսինքն եղածը ետ չես գնահատացնել, այդ անձը պիտի թափի Աստծո Թատաստանին որպես քահանա, այլևս կամ ինքը արտարգել է կամ իրեն կարգազուրկ ունովը, բայց այսինքն ինքը պիտի թափվի հարգավ Աստծո առջև որպես մեկը, որ սենատրված է, ինչպես քրիստոնյանը պիտի թափվի որպես մկրտված և Սուրբ Միրոնով օծված անձն է, նույնիսկ սատանայաբաշտությունը մեր մկրտության գնունքը չչնչեր, բայց չնչա արգավ դահնոր սորությունը և օգտագործությունը, այսինքն մեր թատաբարդության կվերացվի անիկա, այդ տեսակ է դեմ։